Գրքի շնորհանդես ասվածը դուրս էր բոլոր չափանիշներից ու պատկերացումներից։ Նարեկացի արվեստի միությունը ճանաչել էր ջերմ ու անկեղծ միջավայր ստեղծել գրողի հետ շփումը վերաձելով մտերմիկ զրույցի։ Բազում շնորհանդեսների մասնակցել եմ թե այստեղ Արցախում, թե Երևանում, թե ես Բաքվում ապրել երկար տարիներ, թե Բաքվում, բայց այդպիսին ես առաջին անգամ եմ տեսնում ես ողջունում։ Դա անդորինակելի շնորհանդեսի, միանգամից անմիջականորեն թե խոսողներին, եթե ներկաներին անկեղծությանը տրամադրում։ Եթե անպայման ուզում ես խոսել, նույնիսկ եթե բարձրաձայնում չես, ապա հոգիդ խոսում։ Միջոցառման մասնակից նակամայից դարձավ հանդիսատես և ըմբոշնեց գրողի ստեղծագործություններից պատարիքներ, որոնք հիշողություն են, արմատների հիշողություն։ Թվում է, թե անցյալի մի փոքրիկ պատար հիշողության արդյունքով է ողողվում ու տոհմածառը ծիլ է տալիս, բողբոջում, ծաղկում։ Ուզում ես օրը թեքյատ դառնա, սել, ցավ, հիշողություն խառնի ու շաղախի, ոնց որ հացի խմորն ես ունցում։ Գրող, լրագրող, պատմաբան, հրապարակախոս, սցենարիստ Սպարտակ Ղարաբաղցյանի «Արևի բնակավայրը» գիրքը արմատների հիշողության մասին է և այն նվիրվում է Նազենի դստեր անմար հիշատակին։ Գրքում ներառված են պատմվածքներ, ակնարկներ, գրախոսություններ։ «Արևի բնակավայրը» հեղինակի մանկության տունն է, ուր նա վերադարձել է երկար ճամփորդելուց, որպիսի իր կարոտած սրտին սեղմի մանկության երևելիներին։ Այն իրականության ճշմարտացի նկարագրություն է։ Սպարտակ Ղարաբաղցյանի «Արևի բնակավայրը» գիրքը պատկերում է հայ ոգու նկարագիրը, տոհմականչի արևաբույր ակունքը, սիրո և հավատի բնակավայրում ապրող սերունդների հավերժական ընթացքը։ Առանց հուզմունքի հնարավոր չի կարդալ այդ պատմվածքները, ինչու, որովհետև դա մեր մասին է։ Ես հեղինակի խոսքերը պիտի ասեմ ուղղակի, աշխարհի քարտեզի վրա որտեղ էլ մատը դնելու լինես, տակը հայ ապրում, թե հողին քարին անգամ մատը դնելու լինես, տակը հայի ոսկորն է թափված, և որ հայը աշխարհի աղն է։ Գրքի առաջին շնորհանդեսը տեղի է ունեցել Բեյրութում, կատարվեց հեղինակի ցանկությունը, նշել գրքի ծնունդը Շուշիում, հետո նաև Երուսաղեմում։ Ղարաբաղցյանի կարծիքով Շուշին սովորական քաղաք չէ, Շուշին Աստծո ծնկանը նստած դրախտավայր է։ Ամեն ազգ իր Երուսաղեմն ունի, մեր Երուսաղեմը Շուշին է։ Ասում է, ամեն ազգ իր թթխմորն ունի, և Ղարաբաղը թթխմորի դեր է կատարում։ Արցախում ազգի ինքնությունը պահելու խնդիր է դրված։ Սպարտակ Ղարաբաղցյանը լավ զրուցակից է, խոստովանում է, սիրում է զրուցել, բայց զրույցը ամեն մարդու հետ չի ստացվում, զրույցի մեջ իմաստ պիտի լինի, իր ստեղծագործություններն էլ, զրույցը նախ եւ առաջ ինքն իր հետ։ Մեկ-մեկ ասում են, քո գիրքը ինչի մասն է, ասում եմ, իմ մասին է գիրքը, որովհետև եթե երկիրը իմն է, հեքիաթի տերը ես եմ, ուրեմն այդ ամեն ինչի մեջ ես կամ, հեքիաթը զրույցը, լավ երգը զրույցը, հոգու հետ բացելը, բանալով բացելը զրույցը։ Գրողը հպարտ է իր հիշողություններով, իսկ ամենատաքուկն այդ գանձարանում կորցրածի հիշողությունն է։ Առաջին է հիշում եմ, որ ինչ եմ կորցրել ու ինչ եմ արել կորցրել։ Կորուստնել է, կորուստը եթե չես հիշում, չի գնահատվում կորուստը։ Սփյուռքն ինչու է ուժեղ, որովհետև չի կորցրել իր հիշողությունը և բարությունը։ Սպարտակ Ղարաբաղցյանն ասում է, որ շնորհիվ Շուշիում կազմակերպված այս հանդիպման ստացավ իր գրքի զրույցը շարունակելու էներգիան, հետո այս հեքիաթը դառնալու է բոլորինը և արթնացնելու է ամեն մեկի մեջ քնած երազանքը։ Սիամանթոյի բանաստեղծություններից կարդաց գրողի ընկեր Մովսես Պագետչյանը։ Սպարտակ Ղարաբաղցյանի սցենարներով նկարահանվել են բազմաթիվ փաստավավիրագրական ֆիլմեր։ Շնորհանդեսն առանձնացավ նաև դրանով, ցուցադրվեց 21-րդ դարի վանդալներ ֆիլմի Շուշիի հատվածը։ Գոհար Ռուստամյան, Բենյամին Ղարախանյան, օր